Այդ մարդիկ պատմություն չունին, բայց հորինում են էլի։ Ինչ որ միտեղ հոգեբանորեն նրանց կարելի է հասկանալ, որովհետև նրանք ուզում են ցույց տան աշխարհին, որ իրանք կայացած ժողովուրդ են եւ հետո եղել է այդ թուրք սելջուկյան մշակույթ, քաղաքակրթություն իրանց պատկերացմամբ եւ նույնիսկ հասել են ծայրահեղ բաների, օրինակ վերջերս լսեցի, որ ասում է Կրեմլի կառուցող ճարտարապետը ազգանունը եղել է Քերիմլի, ադրբեջանցի է եղել, ուղղակի ծիծաղ է հարուցում, ճիշտ այնպես, ինչպես ասենք ես, որ ունեմ 1.67 հասակ, հանկարծ ներկայանամ, ասեմ իմ հասակը 1 մետր 95 սանտիմետր է, դա արդեն ծաղր է դառնում էլի, ես ինքս Ակնհայտ փաստ է։ Պարոն Խոջյան, դուք ինձ ասացիք, որ դասավանդել եք խորհրդային տարիներին նաև հայ-ադրբեջանական դպրոցում։ Վերադառնալով նախորդ հարցին, պատմությունը վիճահարույց դրվագներ ունի ընկալումների կողմերն ու արդյոք այդ իմաստով դժվար չէր եւ ընթացքում էլ դժվար չի եղել վիճահարույց հանգամանքները, պատմության իրադարձությունները երեխաներին ներկայացնելու հարցում։ Հայ-ադրբեջանական դպրոցում ես հայկական սեկտորում եմ դասավանդել, բայց ադրբեջանցի ընկերներ էլ ունեի, որոնք ադրբեջանական դպրոցում էին դասավանդում։ Բնականաբար, եթե մենք եղածի վրա ինչ որ բաներ ավելացնում ենք, այդ ձևի ա կեղծվում պատմությունը, նրանք չունեցածն են ստեղծում, այ այդ է խնդրահարույցը, այդ է, որ այնուամենայնիվ ես ապրելով այդ սահմանամերձ գյուղում, նաև շփվելով ադրբեջանցիների հետ, ես այն կարծիքին եմ, որ ուսումնասիրելով մեր գյուղի պատմությունը, եկել եմ այն եզրակացության, որ բոլոր ժամանակներում ադրբեջանցիները իրանց եկամտի աղբյուրներից մեկը հաշվել են հարևանների հաշվին ապրելը, թալանելը ավելի ճիշտ։ Եւ հատկապես անասնապահ ժողովուրդ լինելով, նրանք անասնապահության ոլորտում են այդ բաներն, գողություններ են արել։ Բայց վերջերս ես համոզվեցի այն բանում, որ այդ ապրանք տվողները եղել են մեր գյուղացի մարդիկ, այսինքն բերդավանցիներ են, որոնք համագործակցել են այդ ադրբեջանցիների հետ, անասնագողերի հետ եւ հանձնել են էլի կովեր, ոչխարներ, այծեր եւ այլը։ Բայց ես այդպիսի դեպք չեմ հիշում եւ ոչ մեկն էլ մեր գյուղում չի կարա հիշի, որ ադրբեջանցին գոնե մի ոչխար անցկացրել մեր կողմը, իրանցից անցկացնի մեր կողմը, այդպիսի բան չկա։ Այնպես որ թշնամին մնում է թշնամի, բայց որոշ բաներ պետք է ուսումնասիրել եւ օբյեկտիվ լինել, օբյեկտիվ ձևով գնահատել եւ հետո մտածել ինչը կարող ենք մենք սովորել նաեւ թշնամիներից։ Հիշենք նաեւ պատմությունից, որ Պետրոս առաջինը, Պետրոս Մեծը, երբ որ շվեդների դեմ պատերազմում մի քանի ճակատամարտերում պարտություն կրեց, նա ասավ. «Շվեդները իմ ուսուցիչներն են», որովհետեւ այդ պարտություններից ինքը սկսեց եզրակացություններ անել, թե ինչն է պակասում, որ ռուսները կարենան հաղթանակել։ Անհատական մակարդակում էլ, չէ՞, մեզ ավելի շատ վնաս տված մարդիկ կամ նեղացրած կամ ջղայնացրած մարդիկ, եթե վերլուծենք, օբյեկտիվ հայացքով վերլուծենք, կտեսնենք, որ այնուամենայնիվ դրանք ձախողումներ չեն, դրանք դասեր են։ Դասեր են, բայց ցավալիորեն մենք պատմության դասերը չենք սովորում։ Կա հանրահայտ ասույթ այն մասին, որ պատմության դասը միակ դասն է, որը մարդիկ չեն սովորում։ Այսինքն դա դաս է, բայց ոչ մեկը չի սովորում այդ դասը։ Ցավոք։ Դրա համար էլ մենք ձախողումներ ունենում ենք ցավալիորեն, եւ ես պետք է ասեմ, որ ընդհանրապես մենք պետք է մտածենք ոչ թե նրա մասին, որ ադրբեջանցիները պետք է խելոք հանան, քաղաքակիրթ դառնան, նրանց հետ մեր հարաբերությունները քաղաքակրթության հարթակ տեղափոխվի, այլ մենք պետք է սովորենք ապրել այն միջավայրում, որը կա։ Օրինակ շատ հաղորդումներ եմ ես դիտել, մարդիկ կան, միայնակ գնում են աֆրիկյան այդ հայտնի արգելանոցները եւ առյուծների միջին ապրում են։ Այսինքն նրանք սովորում են ոնց կարելի է առյուծների մեջ ապրել իրեն անվնաս պահելով։ Այսինքն նրանց բարքերը, սովորույթները եւ այլը, ամեն ինչ ուսումնասիրում են եւ կարողանում են այնտեղ գոյատևել։ Դժվար բան եք ասում, վիճահարույց։ Դուք ասացիք, որ Բերդավանը ձեր աշխարհի կենտրոնն է, ձեր հանգստավայրն է, ձեր կրկնակի գրավիտացիոն ուժով ձեզ պահող տարածքն է, եւ որոշել եք անդրադառնաք Բերդավանի պատմությանը, գիրք եք գրում, ընդհանրապես գյուղի մասին ասեք եւ ձեր այս նախաձեռնության եւ որ փուլում եք հիմա։ Ասեմ, որ նախաձեռնությունը, նախ ասեմ, ինձանից չի ծնվել այդ նախաձեռնությունը։ Ես այստեղ ազգագրության, հնագիտության ազգագրության ինստիտուտում ընկեր ունեմ, ինքը ազգագրության բաժնի վարիչն է, իմ կուրսեցին, ինքը ասում էր՝ «Ձեր գյուղի մասին գիրք գրի», ես էլ սկզբից հրաժարվում էի, մտածելով, որ դա իմ ուսերով չի, որ այդ բեռը ես չեմ կարող տանեմ պատվով։ Հա, դե գիրքը բոլորն ուզում են գիրք գրեն, բայց ես մտածեցի, որ դա իմ ուսերով չի, ու հետո փորձեցի ներգրավել երիտասարդների կարող ուժեր, որոնք կնախաձեռնեն գրել այդ գիրքը եւ հետո ժամանակ շատ ունեն էլի խորանալու եւ այլ եւ այլ։ Բայց վերջում պարզվեց, որ դրանք հրաժարվում են, որովհետեւ դա եկամտաբեր գործ չի, հիմա բոլորը երիտասարդները մտածում են ինչ-որ վաստակի մասին։ Այս ընկերս էլ կատակով ասաց. «Արա Սամսոն, դու էլ մեռնելու ես, այդ գիրքը գրող չի լինելու, սկսիր»։ Հետո սկսեցի, հիմա ասեմ, որ կազմել եմ տոհմածառերը, խոսվածքի բառարան մոտ 5000-ից ավել բառերով, եւ այլ եւ այլ։ Ուրեմն Չխոսեցիք բարբառով, հիշեցի, չխոսեցիք, ոչ մի բան չպատմեցիք բարբառով։ Ասեմ, որ այդ բարբառից մենք ահագին հեռացել ենք։ Ես հիմա, ասենք, անընդհատ աշակերտների հետ շփվելով այդ լեզվով չեմ խոսել, բայց ասենք, պահի տակ մեկ էլ տեսնում ես, ստացվում է, սկսում ենք խոսել։ Օրինակ, ես կարա մենակ ոչ թե խոսիմ, այլ հետաքրքիր բառեր կա, որոնք մարդիկ իմաստը գիտեն, բայց չգիտեն որտեղից է ծագել, ինչ է էլի դա նշանակում։ Եկեք փորձ անենք եթերում վերջին հարցին, պատասխանեք բարբառով։ Դուք արդեն մոտենում եք ձեր կյանքի 8-րդ տասնամյակին։ Տարիքը ինչպես եք զգում։ Ձեզ մեծ եք զգում, ծեր եք զգում, թե դեռ գործունյա եք։ Ասեմ, որ այսպիսի հայտնի ասույթ կա, էլի, ասում է, կանայք այնքան տարեկան են, որքան երևում են, իսկ տղամարդիկ այնքան, ինչքան զգում են։ Ես հիմա դեռ 80-ը չեմ զգում, 80-ի մոտերքը չեմ զգում, Ինչ եք բայց ասեմ, որ բարբառով ասեմ, հեչ վեճս չի, որ տարիքը արդեն մոտեցել է 80-ի սահմանագծին, հեչ պետքս չի, սաղ լավ ալելու, սաղ դպա լավն ալելու, բոլորն էլ այդ լավը տենալու են։ Այնպես որ Լավատեսությունը երկարակեցության ճանապարհն է։ Համարում եմ այո, որովհետև գիտեք ինչ կա, անընդհատ դժգոհելով, թնթորալով, բողոքելով ոչինչ չի դուրս գա։ Մեր շրջանում մի տեղ կա, քարակիտուկ է կոչվում։ Այդ քարակիտուկը եղել է Քարիկույտ, հա, քարակիտուկ, քարիկույտ ոնց որ։ Քարիկույտ, հա։ Այդտեղ մի հատված ա եղել ճանապարհի շատ քարոտ, սայլերը դժվար են անցնելիս եղել։ Դե այն ժամանակ տեխնիկա չի եղել, որ այդ տեխնիկան օգտագործեն, եւ հետո մի խելոք մարդ ասել է. «Ժողովուրդ, բերեք ամեքս մի քար ստեղից գցենք այնտեղ, ժամանակի ընթացքում գործերս հեշտանալու է»։ Եւ հետո հիմա այդ քարակիտուկը չկա, անունը կա, բայց չկա, բայց ես այդ տեսել եմ։ Երկու մեծ կույտեր էին, հեռվից որ նայում էիր, ոնց որ փոքրիկ բուրգեր լինեին, ու մարդիկ այդ ճանապարհը այդ ձևով բացել են, էլի։ Հիմա ամեն ինչից դժգոհել, թնթորալ, բողոքել, ես չեմ համարում, որ դա ճիշտ բան է։ Մենք պետք է մտածենք, ով Ամեն մեկս մի մոմ վառենք, ամեն մեկս մի քար հա, մի փոքր քար գցենք, էլի։ Ես հիմա իմ առաքելությունը տեսնում եմ հատկապես հիմա դրանում, այնպես որ համարում եմ, որ մինչև վերջի պահը պետք է ապրել, եթե այդ կյանքը տրված է։ Հրաշալի եք մտածում, առաջադեմ, լուսավոր։ Ես էլ շատ ուրախ եմ, որ ձեզ ճանաչեցի, հիմա գիտեմ, որ Բերդավանում մի աստղ կա։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։